Եկեք սովորենք, թե ինչ է բազմապատկումը։ Իմ կարծիքով բազմապատկում սովորելու, բազմապատկումը հասկանալու ամենալավ տարբերակը օրինակներ լուծելն է։ Հիմա մի քանի վարժություններ կանենք եւ դրանց միջոցով դուք ամեն ինչ կհասկանաք։ Առաջին օրինակը 2 անգամ 3-ն է։ 2 անգամ 3։ Դուք հավանաբար գիտեք, թե ինչի է հավասար 2 գումարած 3-ը։ 2 գումարած 3 հավասար է 5-ի։ Գրենք դա։ 2 գումարած 3 հավասար է 5-ի։ Սա կարելի է ասել մի փոքր կրկնություն է մինչ նոր թեմային անցնելը։ Մենք սա կարող ենք հաշվել օրինակ շրջանների միջոցով։ Ունենք 2 շրջան, ահա 2 շրջան, եւ դրան ավելացնում ենք եւս 3 շրջան։ 1, 2, 3։ Քանի շրջան ունենք? 1, 2, 3, 4, 5։ Ստացվեց 2 գումարած 3 հավասար է 5-ի։ Սա կարող ենք հաշվել նաև թվային ուղի միջոցով։ Նշանակենք թվերը 0, 1, 2, 3, 4, 5 և սկսենք 2 կետից ու շարժվենք 3 միավոր դեպի աջ։ 1, 2, 3, հասանք 5 կետին։ Ահա և հասկացանք, որ 2 գումարած 3-ը հավասար է 5-ի։ Իսկ ինչի է հավասար 2 անգամ 3-ը։ Բազմապատկում անելու տարբերակներից մեկը գումարելն է, բայց դա չի նշանակում, որ 2-ին պետք է գումարենք 3։ Դա նշանակում է, որ 3 անգամ պետք է ինքն իրեն գումարենք 2 թիվը։ Այսինքն 2 գումարած 2 գումարած 2։ Քանի 2 ես ունեմ, ահա առաջին 2-ը, երկրորդ 2-ը և 3-րդ 2-ը։ Ես այս թվերը հաշվեցի նույն ձևով, ինչպես հաշվում էին ահա այս շրջանները։ Ես ունեմ 1, 2, ունեմ 2, 2, ունեմ 3 հատ 2։ Այս 3-ը, ահա 2 անգամ 3-ի 3-ը, ցույց է տալիս, թե քանի 2 կա։ 1, 2, 3։ Այսպիսով, ինչի է հավասար 2 անգամ 3-ը։ Ես վերցնում եմ 2-ը և ինքն իրեն գումարում եմ 3 անգամ։ 2 գումարած 2 հավասար է 4, 4 գումարած 2 հավասար է 6։ Ուրեմն, հավասար է 6-ի։ Սա բազմապատկում անելու միայն մի տարբերակն էր։ Հիմա սովորենք նաև մյուս տարբերակը։ Քիչ առաջ մենք 3 անգամ ինքն իրեն գումարեցինք 2 թիվը։ Հիմա կարող ենք 2 անգամ ինքն իրեն գումարել 3 թիվը։ Գրենք 2 անգամ 3։ Եվ սա էլ կարող ենք գրել 3 գումարած 3։ Այս դեպքում 2-ը ցույց է տալիս, թե քանի անգամ ենք 3-ը գումարել ինքն իրեն։ Ահա, 3 գումարած 3 հավասար է 6։ Եվ ուշադիր, 2 անգամ 3-ը մենք կարող ենք գրել որպես 2 գումարած 2 գումարած 2 կամ 3 գումարած 3։ Եվ կարևոր չէ, թե որ ճանապարհով ենք, որ տարբերակով ենք մենք հաշվում 2 անգամ 3-ը։ 2 տարբերակներն էլ ճիշտ են և հետևաբար 2 դեպքում էլ ճիշտ պատասխան կստանանք։ Դուք երևի կհարցնեք, բայց որտեղ կարող եմ, երբ կարող եմ օգտագործել բազմապատկումը։ Ահա հենց նման դեպքերում բազմապատկումը պարզեցնում է հաշվարկները անելը։ Դուք ընթացքում կհամոզվեք դրանում։ Ահա, եկեք նոր էջ բացենք և ենթադրենք, ես ունեմ ինչ-որ քառակությամբ կիտրոններ։ Ահա, սրանք իմ կիտրոններն են։ Եթե ես հարցնեմ, թե քանի կիտրոն ես ունեմ, դուք հավանաբար կսկսեք հաշվել և դա այնքան էլ երկար չի տևի, եկեք միասին դա անենք։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, ես ունեմ 12 կիտրոն։ Ահա, մի անկյունում գրենք։ Բայց կա մեկ այլ ավելի հեշտ և արագ տարբերակ։ Տեսեք, քանի կիտրոն կա ամեն շարքում։ Ահա, ամեն շարքում կա 3 կիտրոն։ 1, 2, 3։ Սա 1 շարք, և այդ շարքում կա 3 կիտրոն։ Հիմա հաջորդ հարցը։ Իսկ քանի շարք կա։ Ահա, սա առաջին շարքն էր, սա կլինի երկրորդ շարքը, ահա, սա 3-րդ շարքը, և սա է 4-րդ շարքը։ Այսպիսով ունենք 4 շարք, յուրաքանչյուրում 3 կիտրոն։ Նշանակում է, մենք սա կարող ենք գրել 4 անգամ 3։ 4 անգամ 3։
որը իրենից ներկայացնում է 3, գումարած 3, գումարած 3 եւ գումարած 3։ Սա էլ հավասար է 12-ի։ 3 գումարած 3 6, գումարած 3 9, գումարած 3 12։ Եվ նախորդ օրինակում մենք սովորեցինք, որ 4 անգամ 3-ը կարող ենք գրել նաեւ 4, ահա 4 գումարած 4 եւ գումարած 4։ 4 գումարած 4 8, 8 գումարած 4 12։ Սա էլ է հավասար 12-ի։ Կամ այլ կերպ, որ շատերը պատկերացնում են եւ ասում են, 4 անգամ 3-ը կարող եք լսել, որ կասեն 4 հատ 3 կամ հակառակը 3 հատ 4։ Եվ նրանք նկատի ունեն, ահա սա, 3 4 հատ 3-ը եւ 3 հատ 4-ը իրար գումարած։ Դուք կմտածեք, բայց արդյոք սա ավելի արագ էր հաշվելու համար։ Ինչի համար են բոլոր այս հնարքները։ Պատկերացրեք, որ ամեն շարքում դուք ունեք ոչ թե 3 կիտրոն, այլ 100 կիտրոն, կամ 4 շարքի փոխարեն ունեք 100 շարք։ Այդ դեպքում հերթով բոլոր կիտրոնները հաշվելը հավերժություն կտևեր։ Եվ ահա այստեղ մեզ օգնության է գալիս բազմապատկումը։ Չնայած հիմա մենք չենք հաշվի 100 անգամ 100-ը, դա կսովորեք հաջորդ տեսանյութերում։ Բազմապատկման մեջ մի շարք առանձնահատկություններ կան, եւ դրանցից մեկը վերաբերում է 1-ին, 1 թվին։ Իսկ ինչի է հավասար 3 անգամ 1-ը։ Սա էլ քննարկենք։ 3 անգամ 1։ 3 գումարած 1 հավասար է 4-ի։ Բայց դրանք նույնը չեն։ 3 անգամ 1 հավասար է 3-ի։ Երբ ես փոքր էի, մտածում էի, ինչպես կարող ենք 3-ը բազմապատկել ինչ-որ թվով եւ ստանալ նույն թիվը՝ 3։ Ինչպես հասկացանք, 3 անգամ 1-ը նույնն է ինչ 1 գումարած 1 գումարած 1։ Սա էլ հավասար է 3-ի։ Կամ 1 անգամ 3, ընդհանրապես 1-3։ Եվ ահա այս պատճառով ցանկացած թիվ 1-ով բազմապատկելիս կամ 1-ը ինչ-որ թվով բազմապատկելիս ստանում ենք նույն թիվը։ Այ օրինակ 1 անգամ 100։ Սա հավասար է 100-ի։ Կամ 39 անգամ 1։ Սա էլ հավասար է 39-ի։ Բազմապատկման մեջ դեռ էլի հետաքրքիր բաներ կան, եւ դրանցից մյուսը վերաբերում է 0-ին։ 3 գումարած 0 հավասար է 3-ի։ Եթե ես ունեմ 3 տանձ եւ դուք ինձ տալիս եք 0 տանձ, այսինքն դուք ինձ ոչինչ չեք տալիս, ես կշարունակեմ ունենալ 3 տանձ։ Կամ եթե անցնենք բազմապատկմանը 4 անգամ 0։ Սա նույնն է, ինչ 4 անգամ 0-ն ինքն իրեն գումարած։ Գրենք 0, գումարած 0, գումարած 0 եւ գումարած 0։ Այսինքն մենք ոչինչին գումարեցինք ոչինչ, գումարեցինք ոչինչ եւ եւս 1 ոչինչ։ Կամ 4-ն ինքն իրեն գումարեցինք 0 անգամ, այսինքն ոչ մի անգամ 4 չենք գումարել։ Ստացվում է, որ հավասար է 0-ի։ 4 անգամ 0 հավասար է 0։ Այսինքն ցանկացած թիվ 0-ով բազմապատկելիս կստանանք 0։ Կարող ենք շատ մեծ թվերի օրինակներ գրել։ Օրինակ 5.493.692։ Սա բազմապատկենք 0-ով, կստանանք 0։ Կամ եթե 17-ը բազմապատկենք օրինակ 0-ով, սա էլ կստանանք 0։ Բավականին երկար տեսանյութ ստացվեց։ Հույս ունեմ այս ամենը ձեզ օգտակար էր։ Դե, կհանդիպենք հաջորդ տեսանյութում։